Բավարար հազար ներողություն։ Խնդրում եմ այսքան դետալների մեջ մի մտեք, ուղղակի լուծեք այդ խնդիրը, այն ինչ որ պահանջվում է անել արեք, եւ խնդրում եմ ռոպե առաջ մրցույթը հայտարարենք, փողը տվեք, ուրա ֆինանսականը մեր տիկին Ավետիսյան, փողը տվեք, եթե փող ենք պարտք, եթե պետք է այլ փորձակնողի ուղարկեք, ուղարկեք այլ փորձակնողի, եթե այս փորձակնողը սեղմ ժամկետներում, շատ սեղմ ժամկետներում համապատասխան փորձակնությունը իրականացնի, որպեսզի մենք անցնենք արդեն մրցութային փուլին, թող ինքը իրականացնի, եթե ոչ այլ, բայց այս դետալների մեջ ես չեմ կարծում, որ պետք է այս կազմով եւ բոլոր երևանցիներով մտնենք։ Շատ մեզ պետք է օր առաջ այս մրցույթը հայտարարել։ Ընդհանրապես այդքանը։ Մնացած արդեն ձեր խնդիրն է, դուք պետք է լուծեք։ Հաջորդ։ Փորձենք։ Չէ, տիկի բաբայան, չփորձեք, պետք է լուծեք։ Լուծենք։ Շնորհակալ եմ։ Հաջորդ։